Sara Dramic 24/7 փոխարկում Fast բանկում։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը ռուսական հեռուստաալիքների հետ կապված հայտնել էր, որ Հայաստանի հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի արձանագրած խախտումների փաստը ռուսական կողմը ընդունել է, ինչի արդյունքում երկու երկրների միջև ստորագրվել է համատեղ հայտարարություն։ Սակայն ավելի ուշ պարզ դարձավ, որ Ռուսաստանի Դաշնության թվային զարգացման նախարարությունը հերքել է դա, ասելով, որ Հայաստանի Հանրապետության չի ներկայացրել ռուսական հեռուստաալիքների կողմից միջպետական համաձայնագրի խախտման փաստագրական ապացույցներ կապենք հաստատել Գյումրի զրուցելու ենք Գյումրի ժուրնալիստների ասպարեզ ակումբի ծրագրերի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։ Պարոն Բարսեղյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Եվ այսպես, պարոն Բարսեղյան, մենք տևական ժամանակ է խոսում ենք հայկական մուլտիպլեքսում ռուսական հեռուստաալիքների հակահայկական քարոզի ատելության խոսքի մասին, որ անհրաժեշտություն կա ընդհանրապես այդ ալիքները հայկական մուլտիպլեքսից հեռացնելու, եւ այսպես տևական աշխատանքից հետո առաջին հանդիպումը կայացավ, բայց հիմա տեսնում ենք, որ անգամ այս հանդիպումը որևէ արդյունք չտվեց, եւ այսօր արդեն մենք տեսանք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը արձանագրել էր, լրագրողների հետ զրույցում նշել էր, որ չենք ներկայացրել փաստեր, որովհետեւ այդ փաստերը կային, ուստի անհրաժեշտություն չկար խախտումները փաստերով ներկայացնել ռուսական կողմին։ Ինչպես եք գնահատում։ Պետական նախարարությունը իր նախարարով ամոթալի վիճակի մեջ հայտնվեց, ցավոք։ Արդեն պարզ էր, որ ոչ թե եղել է կոնկրետ աշխատանքային խմբում ըստ էության քննարկում, այլ հազար ներողություն, ուրիշ բառ չեմ գտնում ասելու, գալաջի են արել։ Նստել իրար հետ, ճան ասել, ճան լսել, ինչ կա, չկա, ոնց եք, լավ է, բայց լավ չեք անում ոնց որ, հնարավոր է որ չանեք, խնդրում ենք չանեք, այդ տեսակ հայտարարություն ընդունելու համար ոչ մի աշխատանքային խմբի հանդիպման կարիք չկար իրականում, հարկավոր էր զանգել, ասել տղեկ, լավ չեք անում, դերից էլ դե ասեին ձեզ ինչ, արմյաշկ եք, դուք ով եք, որ դուք մեզ բան թելադրեք, հա, իսկ այսօրվա այդ պարզաբանում կոչվածից պարզ է դառնում, որ պետական նախարարը ընդհանրապես բանից հեռու է, գործից հեռու մարդ այս տեսակ գործից, մնացած մասնագիտական որակները չգիտեմ, բայց նման վեճերի քննարկման նվազագույն վարպետություն անգամ չի երևում իրենց խոսքից, էլի։ Ինքը պիտի հասկացած լինի, որ այն բանից հետո, երբ Ռիանովստին հերքել է ասելով, որ մեզ փաստ չեն ներկայացրել, պիտի հասկացած լիներ, որ ռուսական կողմը մեղմ ասած հաղթել է այս վեճում։ Մարդը, նախարարը չի հասկացել, որ նման վեճի ներկայանալիս հարկավոր է փաստագրված փաստերի ծավալով ներկայանալ։ Հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի նախագահ Tigran Hakobyan-ը մի քանի անգամ անցած մեկ տարվա ընթացքում հարցազրույցներում ասել է, որ իրենք արձանագրել են, փաստագրել են, ենթադրում են, որ դրանք փոխանցել են նախարարին կամ կառավարությանը, ենթադրում են, որ նման վեճից առաջ նախարարին փոխանցած կլինեն, կամ նախարարը պիտի անհանգստացներ, ասել հələ բերեք, բոլոր ստորակետներով, բառերով, բառակապակցություններով, փաստական սխալներով, զրպարտություններով, վիրավորանքներով, կեղծիքներով, ներքին գործերի միջամտության ապացույցներով ամեն բառը ինչ ասացի ես հիմա, այդ ամբողջը պիտի փաստագրված լիներ նախարարի ձեռքի տակ աշխատանքային խմբում վեճի համար, աշխատանքային խմբի վեճը RLS վեճ է։ Այդ պարզվում է, որ նույնիսկ կարիք չի եղել այդ փաստը ներկայացնելու, պարոն Բարսեղյան, նախարարի խոսքերն եմ մեջ բերում, մենք ընդամենը ասել ենք, որ խախտումներ են եղել, եկեք դետալային չներկայացնենք, ընդունվել է, որ եղել են, ով է ասում, որ փաստեր չկան, ասվել է, որ կա փաստ։ Ոսկի խոսքեր, ինչպես ասում էին հին Հռոմում, ես էլ այդ տողը ընդգծել եմ, ինձ մոտ գրած է նախարարն ասում է, նույնիսկ կարիք չի եղել փաստ ներկայացնել, այսինքն ինքը իր խելքով մի ամբողջ նախարարություն իր խելքով մտածել է, որ նման վեճ, նման պրոպագանդիստական մեքենայի ներկայացուցիչների հետ բացելիս փաստեր ներկայացնելու կարիք չկա, խելքի նայեք, էլի թե ում ենք վճարում մենք։ Շատ ամոթալի բան է արել նախարարը, սա խայտարակ պարտություն է, Ճիշտ ասած, վեճը հաղթեց ռուսական կողմը, պարոն Բարսեղյան, կարող ենք նույնիսկ այդպես արձանագրել, որ սա ռուսական կողմի հաղթանակն է, որովհետև մինչ մենք քննարկում ենք առհասարակ այդ ալիքների ոչ նպատակահարմարության եւ ընդհանրապես մուլտիպլեքսից հայկական հեռացնելու մասին, նախարարը նշում է, որ անգամ այդպիսի քննարկում չկա, այլ ավելին անգամ փաստերով չեն ներկայացել։ Այո, այո, նախարարի այսօրվա այսպես կոչված մեկնաբանությունը վայել է 11-12-րդ դասարանցու, ով չգիտե ինչ բան է Կրեմլի պրոպագանդա, ով ծանոթ չէ հուշագրին, ով ծանոթ չէ այսպիսի վեճեր վարելու տեխնոլոգիաներին եւ վարպետությանը, բայց ոչ նախարարին։ Շատ ամոթ է։ Իսկապես մարդ գետինն է մտնում, տեսնելով, թե այս նախարարը 150%-անոց հաղթած վեճը պարտվում է։ Երևի հետներ կարել կերցրել, խմցրել, չալաղաչ, կոֆե, պատանցու են, բաման ու ճամփու են տրել մեր հաշվին, էլի դրանց։ Փոխանակ հեշտությամբ, երբ ու ժամվա ընթացքում փաստերը շարվում է թեմը թայմ կոդերով, տեքստերով, դուրս բերված, քաղվածքներով, ամսաթվերով, վիճակագրությամբ ու ապացուցվում է։ Լավագույն դեպքում ռուսական կողմը կարող էր ասել. Մենք փաստերի ծավալը ստացանք, հրաժեշտ ենք տալիս, գնում ենք ուսումնասիրելու։ Որպեսզի ժամանակ շահեր գնար մտածեր, թե ինչ է հորինելու։ Բայց այս տեսակ բան, երբ նախարարը իր բերանով խոստովանում է, ասում է նման բան չասացի, որ ստում է ռուսական կողմը, խոսքը ոչ թե կոնկրետ խախտումների մասին է, այլ փաստի մասին, որ խախտումներ կան թե չկան։ Իրեն էլ թվում է, թե այդ հայտարարության առաջին կետով ռուսական կողմը ընդունում է խախտումները։ Ոչ, իրականում, եթե տեքստի մեջ խորանաք, կտեսնեք, որ ռուսական կողմը ընդունում է, որ հայկական կողմը համարում է, որ փաստ է ներկայացրել։ Բայց ռուսական կողմը դա չի ընդունում, եւ այդ Ռիանովստի կոչվածի հերքում է, եւ նույնիսկ այս նախարարի այսօրվա մեկնաբանությունը ապացույց է այն բանի, որ փաստեր չի ներկայացրել։ Մարդը իր բերանով ասում է, նույնիսկ փաստ չի ներկայացվել։ Շատ կուզեի հարցնել, պարոն Փաշինյան, այս նախարարին ինչի եք պահում մեր հաշվին, լուրջ եմ հարցնում, ուզում եք կատաղեցնել, մարդիկ ասեն, այս չհասկացանք, ուրեմն մենք հարգերը վճարենք, այդ ալիքները ստեղ վերահեռարձակվեն, քիչ է, մի հատ էլ այսպիսի ինչ բառ ասեմ, որ չվիրավորվի, մասնագիտական անկարողությամբ պսպղացող նախարար պահենք մեր ջանին, հա, ինչի համար ժողովուրդ մեր մեղքը որն է, պարոն նախարար, ես ինչ ես արել, 100%-անոց կարած գործը գնացել ես, վարի ես տվել, հա, մի սարսափելի չէ ճիշտն ասած, որտեղ եկուց մյուսօր կարող է եւ այդ հայտարարությունից հետո կամ Ռիանովստի հերկումից հետո նախարարությունը դնել մշակել փաստական ծավալը եւ ուղարկել ասել ահա փաստերը, չէինք ներկայացրել, դե նախարարը քիչ քեֆը լավ է եղել կամ չգիտեմ հոգնած է եղել կամ քրկը չէր հասնում չգիտեմ, մի պատճառաբանությամբ ասել ես այդ փաստերը, խնդրեմ, ռուսական կողմ, նախարարություն, բացատրեք նայեմ, ինչ եք այս խախտումներն արել։ Եվ սա ոչ մի երաշխիք չէ, որ այդ խախտումները չեն շարունակվելու անել։ Կրկնեմ, սա ամոթալի բան է։ Իհարկե, այս ամբողջը պիտի դիտարկել հայ-ռուսական հարաբերությունների համատեքստում։ Սա մի առանձին կռիվ չէ, ռազմական, այսպես կոչված չագերտավոր համագործակցության, տնտեսական, վերին լարս, մյուսը Եթե դուք չողել եք, որ պարտվելու եք այս վեճում, ինչի եք մտել այս վեճի մեջ։ Այդ մոտ առապես նույնն է, որ Սերժիկ Սարգսյանին մեղադրանք է ներկայացվում, շատ լավ իմանալով, որ եկուց մյուսօր վաղեմության ժամկետով այդ մարդուն ազատելու եք պատասխանատվությունից։ Բայց այս գործը այդ դեպքը չէ։ Ստեղ իսկապես շատ մեծ շանս կար, որ կարելի էր Ինչ անել, բուլդոզերով ասել տարնան։ Ալիքներից մեկի հեռացմանը պիտի հասնեինք, պարոն Բարսեղյան, հայկական մուլտիպլեքսի, այսինքն ինչ արդյունք կարող էինք մենք արձանագրել այս համատեղ հանդիպումից։ Ես համարում եմ, որ ալիքների հեռարձակման դադարեցումը այս վեճով դժվար էր անել։ Մանավանդ այդ հուշագրի մեջ նման բան չկա, բայց Այս վեճը այդ դադարեցման հնարավոր գործընթացի առաջին քայլերից մեկը պիտի դառնար։ Մեկ, երկու, ես շատ եմ խոսել այս մասին։ Մեկ տարվա ընթացքում կամ կես տարվա կամ վերջին 3 տարվա ընթացքում, եթե 6 անգամ այսպիսի վեճ բացված լիներ, եւ այդ վեճերով ամեն անգամ ապացուցված լիներ, որ ռուսական կողմը խախտել է հուշագրի 5-րդ կետը, 4-րդ կետը եւ այլն, հետևողականորեն եւ հանրային գիտակցության մեջ եւ ռուսական կողմի ընկալումների մեջ կնստեր, որ այո, սրանք վերջը դադարեցնելու են մեր ալիքի հեռարձակումը, ալիքների հեռարձակումը։ Առաջին վեճով դա չի լինի, սա օբյեկտիվորեն հասկանալի պիտի լինի բոլորին։ Է, բայց եթե դու 3 տարվա ապտակները, հայոյանքը, լուտանքը, քֆուր, քաֆար ուտելուց հետո ներողություն Ելնում ասում ես փաստեր ներկայացնելու կարիք չի եղել։ Ինչի մտածում ես, որ Կրեմլում նստած են բանը, հա, Հայաստանի քաղաքացի հեռուստադիտողներն են նստած, որպեսզի ասեն, հա, դե էլի նախարարը որ բողոքում է, ուրեմն մի բան գիտե որ բողոք։ Չէ, այնտեղ Կրեմլի շահն են պաշտպանում։ Այս նախարարին պետք է ինչ-որ դասընթացների տանել, բայց ավելի ճիշտ է փոխել այս նախարարին։ Տնել մեկին, որի խելքը հասնում է այս գործերից։ Ոչ թե անմեղսունակության ցկտող հայտարարություններ անի։ Եվ հետո կգա մի պահ, հասունանալ են պահը, որ կասվի ինգեր, մենք ձեր ալիքները չենք կարող հեռարձակել։ Փորձեք պատկերացնել, որ հանրային հեռուստատեսության մեջ Ռուսաստանի ամբողջ ծավալով մեկ հեռարձակում է հետևյալ բովանդակությամբ տեքստ։ Այդ ոնց են ընտրել այդ Պուտինին այդ ռուսները։ Ռուսաստանը կործանման եզրին է հասցնում, պրեդվեստիկ պետի Ռոսիի այդ Վլադիմիր Պուտին, փորձեք պատկերացնել, հարգելի ռուս գործընկերներ, այս խոսույթը պետք է լիներ այս նախարարի բերանում։ Պետք է ասել նորմալ կլինի, որ եկուց մյուսօր մեր հանրայինը հեռու տնից տեղից Ռուսաստանով մեկ հեռարձակվի եւ նման բաներ խոսի։ Ընդունելի չի լինի, բան չի եք մեր նկատմամբ անում այդ բաները։ Ահա փաստերը։ Իհարկե փաստեր, պարտադիր փաստերը։ Պարոն Բարսեղյան, մենք հիշում ենք, որ տևական ժամանակ խոսում էինք ընդհանրապես հանդիպման, այդ բողոքի նոտայի անհրաժեշտության մասին, բայց հայկական կողմը քայլեր արեց միայն հոկտեմբերի 23-ից հետո, երբ առաջին ալիքով ըստ էության վիրավորական արտահայտություններ հնչեցին հաղորդման ընթացքում Հայաստանի պաշտոնյաների վարչապետի հասցեին։ Ներքին խժդժությունների հրահրում ճիշտ է, Նասլեդնիկի ինչ էր անունը, Կուկլի Նասլեդնիկը Տուտտի 3 հաստլիկների ֆիլմը բոլորը հիշում են, դրա միջի ժառանգորդը ուներ տիկնիկներ, տիկնիկը փչացել էր, կանչել էին սարքերում, պետք է հիշեք այդ ֆիլմը, միջի ֆակտ տարիքի ժողովուրդը նայում է։ Եվ այդ հաղորդաշարը, որը սարքում է ORT-ն, թիրախ ունի անպայման վարկաբեկել, նվաստացնել, ստորացնել մարդկանց, պաշտոնյաների, տարբեր երկրների, որոնց հետ Ռուսաստանը լավ չէ կամ Կրեմլը ուզում է նրանց տեսնել գերեզմանում կամ գոնե ի պաշտոնե չտեսնել նրանց։ Միայն դրանից հետո է, որ հայկական կողմը ծեռնամուլ, լավ ջանդամ, թեկուզ դրանից մինչև այդ Հայաստանը ինքրվում, պետականություն, քաղաքասարակություն, մեր հասցեին ինչ ասեք հաճացել են Հայաստանի իշխանություններն ու այս նախարարությունը նախկին նախարարով մատեմատներին չի տվել։ Միայն այն բանից հետո, երբ կբան ուրեմն վարչապետին, նոր շարժվեցին տեղերից։ Այմարդ այդ փարփեղ առիթը տան ձեռդ, այդ հնարավորությունը տան ձեռդ, ու դու գնաս ծախող ես խայտարակ վիճակում հայտնվես, ամոթ չէ, այն բանի նման անեկդոտ կա, չէ, որ մեկը խեղդվում է, ասում է օգնեցեք, նավակը գալիս է, ասում է ձեռդ դուր, ասում է չէ, Աստված ինձ կօգնի։ Այդպես 3-4 անգամ վերջը խեղդվում է։ Ժողքի տարածքների մոտ սկսում է բողոքել, ասում է ես սաղ կյանքս Աստծուն հավատացել եմ, ես ինչ բաներ այ մարդ, մի հատ չոքնեցիք մեռանք խնդրելով, ասում է հլա անուն ազգանունը դասա, անուն ազգանունը ասում է, բացում են Մադյանը, նայում են Ռոբերտ Խաչատրյան, ասում է նայում են, ասում է հա, ասում է 3 հատ նավակ են խրգել քեզ, չես օգտվել։ Հիմա այդ վիճակը ստեղ է, այդ ուրիշ Ռոբերտ Խաչատրյանն էլ իսկ հաստանակ։ Ասում հնարավորությունը տվել են ձեռդ, որ գնաս քացուտակ գցես։ Գնաց ու ինչ ես արել, այ մարդ կոֆե ես խմել, քանի ժամ է տևել այդ հանդիպում։ Այս վեճը 3 օր պիտի տևեր, 3 օր իմ հաշվարկներով, հա, հակաճառություն է, փաստեր է, փաստերի ուսումնասիրություն է, կես ժամ նստել իրար ճան ասել ճան, երևի են Օվերչուկ ենց պաչկի հետ է եկած եղել այդ հանձնաժողովի կոչվածը, նստել իրար հետ ճան ասել ճան լսել են, հա, ու խուժան հայտարարք հայտարարությունը տարածել են, որից 10 րոպե հետո ինչ էր իրենց Ռիանովստին բռնում հերքում է տպում, այս մարդն էլ Ռիանովստի ասածը հաստատում է, ասում է ի՞նչ փաստ, այո, ամոթ չէ փաստ։ Գիտեք ինչ հիշեցի ես, կներեք, եթե երկար ստացվեց, հիշեցի, որ այն Պերմյակովին Ավետիսյանների սպանությունից հետո որ բռնեցին, տարան ռուսական զորամաս, Հայաստանի գերագույն գլխավոր անմնացորդ վերապատվելի գերաշնոր Տատախաս Գևորգ Կոստանյանը սկսեց Պերմյակովի շահերը պաշտպանել ռուսական սահմանադրության լույսի ներքո։ Մոտավորապես այս կինոն է, այնպես դու ում նախարարն ես, Հայաստանի Հանրապետության նախարարն ես, թե Կրեմլի նախարարն ես, ով պետք է գնար այս վեճը հաղթեր, կարճ ասած, դու պարոն, ուժը չի պատում, ասա ուժը չի պատում, հարգելի պարոն վարչապետ, օգնական ուժեր ղրգեք, գնանք դրանց քացու տակ գցենք, այս հենց էր արածը, մի խոսքով, ես հենց էլ հաղթում եմ մտքին, որ ահագին ավելորդ հարգեր եմ վճարում. Շնորհակալ եմ Բարոն Բարսեղյան, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Գյումրի, զրուցում էինք Գյումրու ասպարեզ ակումբի ծրագրերի համակարգող Լևոն Բարսեղյանի հետ։